Mēs kā manipulatoru domājam, ka ir kaut kā pūkainu voku, kā environmentu, kas man ir centrija, ja tad jau ir kīkose. Nā, vai ir kāds anīk tā kā pūkāru cunumi, hētā tā kā ir pārstāji tā kā pūt. Ir pārstāji tāds vācenīģā vai ir vērāk bīt āpārnerī, āpārču nābērīcāna āpēcītān, panākā ir pārtāci āpārčnerī tēvā pūkman, ja tā kā pūkārsman modernerī vārdu. Նա գնահատել է ամնում Լատինական Ամերիկայում, Ասիայում, Աֆրիկայում մեծամասշտաբ հանքերի ամերիկան 150 հաստատվել բնապահպանական ազգացության վերաբերյալ։ Նա նաև վերապատրաստվում է պետական գործակալությունների բնապահպանական ազգացության գնահատման և հանքարդյունաբերության բնապահպանական ազգացությունների ուղղակի փորձի ասպարեզներում։ Ասպիրատուրան ավարտելուց հետո դոկտոր Մայիսն աշխատել է ԱՄՆ երկրաբանական ուսումնասիրությունների ազգային հետազոտական ծրագրում որպես հետազոտական երկրաքիմիկոս։ Այստեղ նա ուսումնասիրել է մետաղական օրգանական փոխազդեցությունները, մետաղական և մետաղային ձևավորումները և երկրաքիմիական հետօքսիդացումը մակերևույթային և ստորգետներ ջրերի համակարգում։ Աշխատել է նաև ԱՄՆ գիտությունների ակադեմիայի մի քանի հանձնաժողովներում և բնական ռեսուրսների խորհրդում, տարբեր համալսարաններում և ազգային ու միջազգային ֆորումներում եղել է հրավիրված բանախոս։ Մաքուր հանդես է եկել հանքարդյունաբերական ոլորտի տեխնիկական խնդիրների և լուծումների մասին զեկույցներով։ Էն Մայստը Պրինստոնի համալսարանի երկրաքիմիայի և ջրային ռեսուրսների ֆակուլտետից ստացել է բնական գիտությունների դեկտացիոն կոչը։ Հիմա արդեն խոսքը փոխանցում եմ։ Շնորհակալություն Արփին է, հաճելի է այստեղ լինել և շնորհակալ եմ, որ եկել եք այս հանրային հանդիպմանը։ Հույս ունեմ, որ մեր տեսակետը կկարողանանք ներկայացնել Լիդիանի ներկայացրած տվյալների և ինֆորմացիայի մասին։ Մենք ին Լիդիանից և ցանկացած այլ կողմից անկախ ենք և մենք անում ենք այնպիսի գնահատում, որ կանեինք Միացյալ Նահանգներում, Կանադայում կամ Ավստրալիայում։ Իմ ելույթի ընթացքում ցույց եմ տալու հանքի կառուցվածքը և խոսելու եմ նաև պաշարների մասին, նաև շատ եմ խոսելու կանխատեսումների մասին և թե ինչպես են այս ապարները ինչպիսի վարքագիծ են դրսևորելու արդեն բնական մակերևույթում։ Եվ մենք վիճարկում ենք ոչ թե հենց տվյալները, որովհետև մենք օգտագործում ենք նույն տվյալները, որոնք Լիդիանը ինքն է ստացել օգտագործում, պարզապես մենք իրենց տվյալների մեծ մասը մենք այլ կերպ ենք մեկնաբանում։ Այստեղ էկրանին տեսնում եք հանքի կառուցվածքը առաջարկվող երեք բաց խորոչ է լինելու, բացահանք և երեքը լինելու է հյուսիսի կողմը, սա լինելու է թափոնատեղի լցակույտը, այսինքն հանքաքարի մի մասը հանքաքար է, այսինքն ապարների մի մասը հանքաքար է լինելու, մի մասը լինելու է դատարկ ապար, այսինքն թափոն, և հանքաքարը տեղափոխվելու է ափայի կողքը գտնվող տարելվացման հարթակ, որտեղ ցիանիդի միջոցով կորզելու են ոսկին։ Այս տարածքի երկրաբանությունը Լիդիանը բացատրել է որպես շատ պարզ կառուցված կունեցող երկրաբանություն, կարծես այնտեղ կա վերին, հրաբխային շերտ, ապարաշերտ և ստորին, բայց երբ մենք նայում ենք այս պաշարների ուսումնասիրությանը, հասկանում ենք, որ կանաչով ցույց տվող վերին հրաբխային ապարներում շատ է խառնված ապարները ստորին ապարների հետ, որտեղ չկան հանքաքարը, կորզվող հանքաքարը և որոնք շատ են պարունակում սուլֆիդները։ Եթե երկաթի սուլֆիդի պարունակությունը շատ է լինում հանքաքար ապարներում, դա նշանակում է թթվային դրենաժ է արտադրվում, իսկ փաստորեն կանաչ գույնով ցույց տրվում են ապարները, որոնք արտադրելու են թթվային դրենաժ և կարմիրում
չի լինելու, բայց պրակտիկ իմաստով հնարավոր չի լինելու պարզապես տարանջատել։ Մենք տեսնելու ենք, որ կարմիր գույնով ցույց տրվող ապարներում նույնպես խառնված են լինելու սուլֆիդներ, որոնք արտադրելու են թվային դրենաժ։ Երկրաքիմիական փորձարկումը իսկականում ակադեմիական թեմա է, որի մասին շատերը չեն մտածում, բայց սա շատ կարևոր է հանքարդյունաբերության համար, որովհետև դա օգտագործվում է, որպեսզի գնահատվի, թե ներքից դուրս բերվող բոլոր նյութերը ինչպիսի վարքագիծ են դրսևորելու, երբ դրանք դուրս են գալիս մակերևույթ։ Հարցը նրանում է, որ այս պաշարներ նյութերը լինելու են մակերևույթում մշտապես, որոշները հանքաքարի միջոցով մշակվելու են և կորզվելու են, բայց որոշները թափոն են լինելու և մակերևույթին են մնալու մշտապես, հավերժոպես։ Եվ քանի որ պաշարները դեռևս չեն արդյունավում, այս հարցերի գնահատում, այսինքն երկրաքիմիան շատ կարևոր է, որպեսզի հնարավոր լինի կանխել և այնպիսի մեթոդներ կիրառել և կանխել շրջակա միջավայրի աղտոտումը։ Մենք շատ փորձարկումներ ու թվեր ունենք, որոնք կանխատեսումներն են, և կա նաև իրական աշխարհը, որ օրինակ հիմա այս հանքն է, որը Պերուում է, Յանակոչյա հանքն է, սա նույնպես հրաբխային ապարներով հանքավայր է, և այս հանքավայրում նույնպես թթվային դրենաժի պոտենցիալ կա, և հանքի շահագործման սկզբում Յանակոչում այստեղ ցույց է տրված pH-ը, այսինքն որքան ցածր է, դա նշանակում է այդքան շատ թթվային է, այսինքն երբ հանքարդյունաբերությունը սկսվեց, այս տարածքում առաջացող ջուրը նեյտրալ էր, այսինքն թթվային չէր, ժամանակի ընթացքում թթվայնությունը բարձրացավ, ինչը այս դիագրամով ցույց է տարվում, որ pH-ը իջել է, և իրենք որոշեցին, որ մի բան պետք է անել, և այս ջրի մեջ ավելացրեցին կիր, որի արդյունքում թթվայնությունը սկսեց նվազել, բայց ոչ այնպես, ինչպես սկզբում էր։ Մենք համարում ենք, որ այսպիսի իրավիճակ կլինի նաև ամուսարում։ Ինչին ենք նայում, երբ ուսումնասիրում ենք թթվային դրենաժի պոտենցիալը։ Մենք նայում ենք հավասարակշռությանը այն ապարների միջև, որոնք կլանում են կամ արտադրում են ապարներ։ Եթե կա հավասարակշռություն նման ապարների, ապա թթվի առաջացումը այդքան էլ խնդիր չի, և ամենակարևոր ապարները, որոնք կլանում են թթուն, դրանք կալցիտներն են, և Լիդիանի ստուգումները և փորձարկումները ցույց են տալիս, որ կալցիտներ չկան, դա նշանակում է, որ այն ապարները, որոնք կարող են արտադրել թթվային դրենաժ, այսինքն դրանք արտադրող են և ոչ թե կլանող, դրանք պիրիտային ապարներ են, նաև կոչվում են կեղծ ոսկի, սրանք շատ մեծ քանակությամբ են ամուսարի հանքի տարածքի ապարներում։ Փաստորեն ամուսարում լավ հավասարակշռություն չկա այն ապարների միջև, որոնք կլանում և արտադրում են, այսինքն շատ ավելի շատ են թթու արտադրող ապարները, և սա է մեզ մտահոգում։ Ինչ է տեղի ունենում, երբ առաջանում է թթվային դրենաժ։ Էկրանին դուք տեսնում եք այս սև կետերը, որոնք ցուցանիշն են pH-ի հիմքի, և ներքևում սանդղակով ժամանակն է, այսինքն սա փորձարկում է, երբ երկրաբանական հորատումների արդյունքում վերցրվում են նմուշներ, որոնք դրվում են խցիկներում, և այնտեղ օդ է շրջանառվում, և նաև ջուր է լցվում, որի միջոցով նրանք իրականացնում են սիմուլյացիա, և այնուհետև նաև ստուգում են արդյունքները, և այս
փորձարկումների ընթացքում տեսեք գրեթե մի տարվա ընթացքում պատկերում երևում է որ pH-ը կայուն է մնացել, բայց դրանից հետո սկսել է իջնել։ Սա ժամանակահատվածն է, այսինքն այսքան երկար ժամանակ է տևել, ինչը նշանակում է, որ դրենաժը անմիջապես չի սկսում տեղի ունենալ թթվայնությունը, այսինքն երբ սկսում է pH-ը իջնել, սկսում է մեծանալ, բարձրանալ ծանր մետաղների կոնցենտրացիաները և սա արդեն դառնում է թունավոր կենսաբազմազանության և մարդկանց համար։ Մենք վերլուծել ենք Լիդիանի տվյալներն ու տեղեկությունները և համարում ենք, որ շատ անորոշություն կա, քանի որ այն ձևը, որի միջոցով իրենք անալիզ են արել, կան երկու նմուշներ և այն ահռելի ծավալի նյութերը, որոնք իրենք արդյունահանելու են, դրա համար շատ քիչ նմուշարումներ են արել, նմուշները ներկայացուցչական չեն բոլոր տեսակի ապարներից, հա, և մենք այդ արդյունքների բոլորին այլ մեկնաբանություն ենք տալիս և արտահոսքի ստուգման համար փորձարկումների բավարար երկար ժամանակահատված չեն տևել և մենք համարում ենք այս ամենի պատճառով, որ ռիսկը թերագնահատված է։ Այստեղ մենք ցուցադրում ենք սուլֆիդի բանակությունը և որքան շատ է սուլֆիդը, այնքան շատ է թթու արտադրվում և որքան շատ, այնքան նշանակում է թթվայնության առաջացման պոտենցիալը մեծ է։ Կապույտ կետերը ցույց են տալիս, թե ինչ թափոններ են լինելու ամուսարում և նարնջագույն կետեր ցույց են տալիս փորձարկված նմուշները։ Եվ փաստորեն չեն վերցրել փորձարկումների համար Լիդիանի մասնակետները այնպիսի ապարներ, որոնք ավելի բարձր սուլֆիդայնություն ունեն։ Սա է պատճառը, որ ես համարում եմ, որ թթվային դրենաժի պոտենցիալը թերի է գնահատված, քիչ է գնահատված իրականությունից։ Այս երկու պատկերներում նույն տվյալներն են օգտագործվել, ձախ կողմ Լիդիանի մոտեցումն է, նրանք օգտագործել են մի տեխնիկա, երբ թթվային արտադրությունը իրենք հանում են չեզոքացնող պոտենցիալից և 20-ից ցածրը ցուցանիշը 20-ից ցածրը նշանակում է թթվային դրենաժ արտադրություն։ Այստեղ միգուցե լավ չի երևում, բայց կանաչ կետերը ցույց են տալիս, որ այս վերին ապարաշերտներն են, որոնք ցույց են տալիս, որ պոտենցիալ իմաստով թթվային դրենաժ արտադրող են։ Մինչդեռ միջազգային պրակտիկայում մեկ այլ մոտեցում է օգտագործվում, որը հարաբերակցությունն է, այսինքն պոտենցիալ առումով թթվային արտադրողների հարաբերակցությունը չեզոքացնեին, և մենք տեսնում ենք, որ այս միջազգային լավագույն փորձի մոտեցմամբ կիրառված արդյունքները ցույց են տալիս, որ թթու արտադրելու պոտենցիալը հանքաքարերում մեծ է ամուսարում։ Թթու արտադրելու պոտենցիալի ուսումնասիրման, գնահատման և չապման մեկ այլ միջոց է հետևյալը, երբ արդեն ապարները հայտնվել են մակերևույթին, ահա pH-ը դա նշանակում է սրանք կարմիր գույնով ցույց տրվածները, ստորին հրաբխային ապարներին, կապույտ գույնով վերին և սանդղակով ցույց է տրվում ժամանակահատվածը, երբ ջուր է ավելացվում այդ պաշարների վրա, այդ նմուշների վրա։ Եվ ցույց է տրված ահա այս գիծը, որից ներքև նշանակում է
այս գծից ներքև սկսում է առաջանալ թթվային դրենաժ, ահա այստեղ տեսնում եք, որ անմիջապես փորձարկումից հենց սկզբից էլ թթվայնություն կար, և ավելի ժամանակի ընթացքում ավելի է թթվայնությունը բարձրանում. Ես տեսնում եմ, որ այս նմուշներում թթվայնությունը շատ արագ է սկսել առաջացել։ Կապույտը ցույց է տալիս, որ դեռևս թթվայնության մակարդակին չեն հասել պաշարները, բայց ինչ-որ ժամանակ հետո, շատ կարճ ժամանակ հետո, 30 գրեթե շաբաթ հետո, իրենք ընդհատել են փորձարկումը, և ես նախորդ սլայդում ցույց էի տվել, որ երկար ժամանակ է անհրաժեշտ, որպեսզի փորձարկման արդյունքները ճշգրիտ լինեն, իրենք ընդհատել են դա, և սա մեկ այլ փորձարկում են, փորձարկում է Արսենի Մկնդեղի, որը թունավոր է մարդկանց համար, այս, որքան բարձր է այս ցուցանիշը, այնքան բարձր է Արսենի կոնցենտրացիան, այս գիծը ցույց է տալիս ԱՄՆ խմելու ջրի ստանդարտը, և նաև շատ այլ երկրներում է նման ցուցանիշ օգտագործվում, տեսնում եք, որ ինչպես ավերին, այնպես էլ ստորին ապարաշերտերի ցուցանմուշներում փորձարկումների արդյունքում Արսենի մակարդակը խմելու ջրի ստանդարտից բարձր է, և փաստորեն Ամուսարի նախագծում ջրերի մեջ արսենի կոնցենտրացիայի բարձր լինելը լուրջ խնդիր է լինելու։ Կան տարբեր պնդումներ, մի քանի պնդումներ, որոնք Լիդիանը արել են ինչպես իրենց փաստաթղթերում, այնպես էլ լրատվամիջոցներին, և մենք խնդիր ունենք իրենց այս հայտարարությունների հետ, օրինակ մի այդպիսի հայտարարություն, որ իրենց բնապապանական սոցիալ ազդեցության գնահատման մեջ է, այն է, որ գրված է, չի ակնկալվում, որ նախագծի ընթացքում թթվային դրենաժի ազդեցությունը կրող ջրերում կբարձրանա կապարի Մկնդեղի կամ ցինկի կոնցենտրացիաների մակարդակը։ Ես ցույց տվեցի ահա այս գրաֆիկը, որը ցույց է տալիս, որ իրականում բոլոր նմուշները, որոնք երկար ժամանակահատվածում են փորձարկում անցկացնում, թթվային դրենաժ արտադրվելու է։ Ես նաև ցույց եմ տալիս, որ այս ապարները, այս փորձանմուշներում օգտագործված նմուշների ապարները, ինչպես կապար, Մկնդեղ, այնպես էլ ցինկ են բավականին շատ պարունակելու։ Նաև համարում եմ, որ այս տարածքում մտահոգություն առաջացնող աղտատիչների հետ կապված թերագնահատում են անում։ Անհրաժեշտ է իսկապես լիարժեք ինֆորմացիա ունենալ, թե ինչպիսի աղտոտիչներ կառաջանան տարածքում, որպեսզի համապատասխան նախագծեր գծվեն և միջոցառումներ ձեռնարկվեն դրանց արտահոսքը ջրային հոսքեր կանխելու համար։ Երբ որ մենք նայում ենք երկրաքիմիական փորձարկումների արդյունքները, մենք երկարատև ազդեցություն ենք տեսնում, և երկարատև ժամանակահատվածում նաև անհրաժեշտ կլինի ջրերի մաքրում, սրանք իսկապես կարևոր երկրաքիմիական չափումներ են, որոնք անհրաժեշտ է հաշվի առնել, որպեսզի ջրի համապատասխան մաքրման միջոցներ ձեռնարկվեն։ Լիդիանի մեկ այլ պնդումներից է, որ բնական միջավայր որևէ աղտոտիչ երբևէ չի հետապվելու ուստի ոչ միայն ջերմկի, այլև տարածքի շրջանի որևէ ջուր հանքի գործնության արդյունք ազդեցություն չի կրելու։ Սա իրոք զարմանալի հայտարարություն է, որպես կանոն սա ճիշտ չի լինում հանքերում։ Ես 12 տարի առաջ մի ինժիների հետ Մոնտանայում ուսումնասիրություն էինք իրականացնում, և այնտեղ Միացյալ Նահանգների 71 խոշոր հանքերի շմագներն էինք ուսումնասիրում, և նայում ենք, թե ինչ է շմագերում կանխատեսվել և ինչ է իրականում տեղի ունեցել, և
մենք պարզեցինք, որ 75%-ում ջրի որակի վրա կանխատեսված ազդեցությունը թերագնահատվել է։ Այսինքն, եթե հանքերը շատ մոտ են ջրային ավազաններին և իրենք թթվային դրենաժի և աղտոտիչների արտազատման պոտենցիալ ունեին, ինչպիսին ամուսարն է, որտև ամուսարն շատ զգայուն բնապահպանական տարածքում է, ուրեմն 90%-ի դեպքում թթվային դրենաժի և աղտոտիչների կոնցենտրացիան շատ ավելի բարձր է ստանդարտներից, դա նշանակում է, որ կանխատեսումները շատ ավելի ցածր էին, քան իրականություններ։ Մենք ուզեցինք հասկանանք, թե ինչու են այս սխալները տեղ ունեցել, և մենք հասկացանք, որ պատճառն այն է, որ իրենց շմագերում, կանխատեսումներում իրենք օգտագործել են թերի երկրաքիմիական բնութագրման տվյալներ, թեև մենք պարզեցինք, որ իրականում իրենք ունեին համակարգեր, որոնք պիտի որ հանքի ազդեցությունը մեղմացնեին, բայց մենք հասկացանք, որ դրանք պատշաճ չեն եղել։ Լիդյանի պարագայում բսագում ասված է, որ ամուսնարի ծրագրում տարածքում ջրի մեկնարկային որակ ընդհանուր առմամբ լավն է կամ շատ լավը, և կարծես նշանակալիորեն ազդեցություն չի կրում բնական թթվային դրենաժից, և տարածքում կան արդեն բնական թթվային աղբյուրներ, որոնք մոտ են խոռոչներին, բայց նույնիսկ այստեղ տարածքում ջրի որակը շատ լավն է։ Մեկ այլ բան, որը վերաբերում է ջրի որակին, 3 ջրի որտեղով դրենաժ է տեղի ունենում ջրի, դարբա, արփան և որոտանը և նրանց վտակները, իրենք ցածր կոշտություն ունեն։ Սա մի ցուցանիշը, որը ցույց է տալիս կալցիումի, մագնեզիումի պարունակությունը ջրում, և եթե կոշտությունը ցածր է, մետաղները, որոնք կլցվեն այս ջրեր, իրենք շատ մեծ թունահարույց պարունակություն են ունենալու, ասենք օրինակ ձկան համար անհնար է լինելու։ Նաև շատ ալկալիություն է պարունակվում այս ջրերում, պարունակությունն է օգնում, որպեսզի թթվային դրենաժին հակազդեն, բայց այս ջրերում ալկալինություն նույնպես ցածր է։ Չեմ ուզում շատ մանրամաս ներկացնեմ այս սահյուսակը, բայց Լիդյանը կանխատեսումներ է արել, թե ինչպիսի ջուր է դուրս գալու դատար կապարունների, թապոնների այդ լծակույտից, և մեր հիմնական մտահոգությունը հենց այս տարածքին է վերաբերվում, և կարող եք տեսնել արփան կոնկրետ Հայաստանի իմաստով շատ հիստ և բարձր ստանդարտներ ունի, և այս աղյուսակում տեսնում եք, որ թունավոր մետաղները, բայց հատկապես կադմիում, արսենը, նիկելը և շատ ուրիշ ցուցանիշներ այս տվյալների համաձայն բարձր են, քան արփայի ստանդարտն է։ Իրենք ասում են, որ ահա այսպիսի ջուր է հոսելու թափոնների լցակույտից, կոշտ թափոնների լցակույտից, որը ի միջայլոց որևէ ձևով պաշտպանված չէ, և այստեղից միանշանակ ջրերը հոսելու են և աղտոտիչներ են հոսելու, այդ մասին Անդրեյնը կխոսի։ Սա նորից տարածքի քարտեզ է, մի քիչ տարբեր, ահա այս սրանք բացահանքներն են, սա է մեր ամենամեծ մտահոգություն առաջացնող լցակույտը թափոնների, և այս տարածքն էլ տարելվացման հարթակն է, որտեղ կորզվելու է ոսկին, և սա մի մոդել է, որը պատրաստել են Լիդյանի փորձագետները, որը ցույց է տալիս, թե ինչ ուղություններով են հոսելու ստոր երկրաջրերը այս տարածքներից, որոնք աղտոտման տարածքներն են, և եթե ջրերը հոսեն և աղտոտիչները արտազատվելու են, ահա այդ ուղություններով էլ նաև աղտոտիչներն են հոսելու։
եւ սա օրինակ հանքի շահագործման ընթացքում իրենք նաեւ այս կարմիր գույնով ցույց տրված տարածքն են որպես ամենաշատ հոսող տարածք համարում կամ ուղի համարում ես նաև ցույց եմ տալիս սլակով այստեղ, որ կան նաև ուղղություններ, որոնք հոսելու են դեպի հյուսիս, այսինքն սրանք կեչուտի ջրավազանից վերև ընկնող տարածքներ են և հետևաբար իրենք կեչուտ են թափվելու արդեն հյուսիսից նաև տեղափոխվելու Սևան, սա այն թունելն է, որը Սպանդարյանի ջրավազանից ջուրը կառուցված է դեպի Կեչուտ եւ մենք մտածում ենք, որ 130 տարի հետո այս թունելով հոսելու է թթվային ջուր եւ մեր թորների համար սա լուրջ խնդիր է ելնելու։ Այս մոդելը այնուամենայնիվ հաշվի չի առնում այս տարածքի ապարների ճեղքայնությունը եւ ջուրը ընկալող ավազաններ աղտոտիչները շատ ավելի արագ են հասնելու ճեղքերի պատճառով, որպես ամփոփում ես ձեզ ցույց տվեցի, որ գրեթե բոլոր նմուշները կոշտափոնների եւ հանքաքարի, շատ չեմ խոսել հանքաքարի նմուշների մասին, բայց դրանք նույնպես ուսումնասիրել ենք, բոլոր այս ապարները եւ նրանց աղտոտիչները մնալու են մակերևույթին եւ ստացվում է, որ ամուրսարում անհրաժեշտ է լինելու հավերժ մշտապես իրականացնել մաքրում ջրերի։ Լիդիանի պնդումները, թե ռիսկերը ցածր են, դրանք չեն արտահայտում չափումների եւ փորձարկումների արդյունքները, իրականում կա այստեղի ջրերին շատ բարձր ռիսկ։ Եվ քանի որ ռիսկի թերագնահատում է տեղի ունեցել, դրանց մեղմացման միջոցառումները շատ ավելի թերի են կամ անբավարար, ուստի նրանք չեն օգտագործում լավագույն միջազգային պրակտիկան։ Իրականում այս տարածքի ջրերը ունեն շատ բարձր որակ եւ ամուսարի նախագիծը մեծ եւ բարձր աստիճանի սպառնալիք է ջրի որակին։ Մեր առաջարկները, որոնք վերաբերում են երկրաքիմիական կողմին, այն է, որ պետք է վերագնահատվեն երկրաքիմիական նմուշները եւ փորձարկումները նորից իրականացվեն, ավելի փորձարկումներ պիտի կատարվեն եւ ներկայացուցչական նմուշներ պիտի վերցնեն։ Հիշում եք, որ ասացի, որ ամենաշատ սուլֆիդայնություն ունեցող ապարներ իրենք չեն էլ փորձարկվել եւ դրանք պետք է փորձարկվեն եւ իմ ցույց տված քարտեզը, որը ցույց է տալիս ջրերի հոսկուղիները, հատկապես այս հոսկուղիների խնդիրները պետք է շատ լուրջ ձևով հաշվի առնվեն եւ այնպիսի մեղմացման միջոցառումներ իրականացվեն, որպեսզի այս լուրջ ռիսկերը հաշվի առնեն։ Շնորհակալություն։